Կասեք, այսօրվա ձեր ակցիայի նպատակը ինչ է կազմակերպել։ Սա արդեն քաներորդ հավաքն է, որ մենք այս օրերին իրականացնում ենք։ Այն օրվանից, երբ Դավուշում սկսվեց հայտնի վիճակը, առաջնահերթորեն մեր նպատակը Դավուշի դիմադրող մեր ժողովրդին մենակ չթողնելն է։ Մենք շատ լավ վերյակ ենք, թե իշխանությունները իրենց սպիրտ ուժով և ամբողջ պետական համակարգով ինչպիսի ճնշում են փանեցնում այնտեղ դիմադրող ժողովրդին, որոնք որ դեղի դան։ Մի ժողովուրդ, որը զարմացած է նաև, որ մի օր կարող էր երևանյան իշխանությունը այդպիսի որոշում առնել, որ լքեն իրենց հայրենի տարածքները։ Բարդ օրեր ենք ապրում, հեշտ չի։ Մենք մեր նպատակը, ինչպես ասեցի, հնարավորինս աջակցելն է, որպես պահանջ, երբ որ երթ ենք անում, ակցիաներ ենք անում, պահանջը այս իշխանություններից դադարեցնել, այն ինչ կատարվում է այդ սահմանակը Զում և այլն։ Եվ միաժամանակ Դավուշի մարզից պահանջում ենք ոստիկանական ուժերին դուրս բերել։ Բայց անշուշտ տեսնում եք, տակավին պայքարը շարունակվում է։ Հասկանում ենք, որ հեշտ չի ժողովրդային մոբիլիզացիան, բայց մենք ցանկությունն է, որ Երևանը ոտքի կանգնի, այդ գործով ենք զբաղված։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք, արդյոք ոտքի կկանգնի Երևանը այսօր ակցիաների պակաս չկա։ Մենք հասկանում ենք, որ դյուրին չի, եթե մի քանի անգամ փորձում ենք և չի ստացվում, դա չի նշանակում, որ պետք է դադարեցնենք։ Ես կարծում եմ, որ դևաբար պիտի այս ուղին շարունակենք, մինչև մեր ժողովուրդը ոտքի կանգնի։ Շնորհակալ